Հարգելի ղեկավար, սիրելի աշակերտներ, սիրելի ուսուցիչներ, վերջին 4 օրերին մենք Երևանում 3 ըստեյության նորակառույց դպրոց ենք բացել եւ դրանք մեկը Շենգավիթ վարչական շրջանում, մյուսը Մալացիա Սեբաստիա վարչական շրջանում, երրորդը Նուբարաշեն վարչական շրջանում եւ ես երբ որ 116 դպրոցից գալիս ենք այստեղ, ճանապարհին է դեի մտածում, ասում են, որ լավ է, որ այս դպրոցները բացվում են Երևանի կենտրոնից դուրս. Սա երկու բան է, սա չի նշանակում, որ Երևանի կենտրոնում դպրոց պետք է չբացենք և չենք բացելու, բայց այսօրվա մեր ուղերձը հետևյալն է, որ Երևանի կենտրոնը այնտեղ է, որտեղ դուք եք. Եվ այսօրվա մեր ուղերձով մենք ուզում ենք ասել, որ դուք եք կենտրոնը, որովհետև պատկերացրեք այսօր կառավարությունը ինչ հարցեր կունենա իր օրակարգում, արտաքին քաղաքական, անվտանգային, տնտեսական, քաղաքական եւ այլն, բայց մենք որոշել ենք, որ սա ամենակարևոր իրադարձությունն է, որին մենք պետք է ժամանակ տրամադրենք եւ հաստատի մեջ որևէ չափազանցություն չկա, որովհետև շատ կարևոր է, որ դու այսօր եւ հետագայում այստեղ ծախսվող ժամանակի ամեն ռոպե ճիշտ ձևերի եւ ճիշտ բովանդակության մեջ դնենք։ Եվ այս առումով իհարկե մեր ոգևորությունը շատ է, մեր ոգևորությունը մեծ է կապված նորանոր բացվող դպրոցների ու մանկապարտեզների հետ, բայց ես ուզում եմ նաև, որ մենք մեր ոգևորությունը մի քիչ իջերցնենք, ինչու, որովհետև մենք սովորաբար դպրոցների մասին խոսելիս ասում ենք, որ դա օթող է, որ դա սրբություն է, ինչը ճիշտ է, բայց այս բառերը ինձ երբեմն դուր չի գալիս, որովհետև մենք երբեմն օթող ասելով, սրբություն ասելով երեխայի եւ դպրոցի, ուսուցչի եւ դպրոցի, մարդու եւ դպրոցի միջով ինչ-որ պատնեշ ենք ստեղծում։ Դպրոցը դպրոց է։ Եվ եթե որևէ մեկին թվում է լրացուցիչ բառը, մաղդիր է պետք օգտագործել դպրոցի արժեքը մեծացնելու համար, պետք չի։ Հենց դպրոց ամեն ինչ դրանով ասված է։ Եվ շատ կարևոր է, որ դուք դպրոցում ապրեք, դուք դպրոցում իմանաք ինչ է ազատությունը, դուք դպրոցում իմանաք ինչ է ստեղծագործությունը, դուք վստահ լինեք, որ ամեն ինչ կախված է ձեզնից, բացառապես միայն ու միայն ձեզնից։ Եվ ես ուզում եմ, որ ահա այս դպրոցում ինչ է կարևոր դպրոցի կառուցումը, նոր դպրոցի, նոր գույների կառուցումը, որպեսզի դուք հավատաք ինքներդ ձեզ, առաջին հերթին ինքներդ ձեզ։ Եվ
Ուզում եմ, որ դուք այս դպրոցը համարեք ձերը։ Գիտեք, իմիջայլոց ասեմ, ի սկզբանե մեզ թվում էր, թե դպրոց կառուցելը ամենադժվար գործն է։ Հեշտ չէ դպրոց կառուցել, եթե ասեմ, բայց իրականում ամենահեշտ հատվածն է գործի, որովհետև շենքը ինքնին ինքը անշունչ անկենդան պատեր են։ Դրանք դուք պետք է կենթանացնեք ուսուցիչները եւ աշակերտները։ Եվ ես ուզում եմ, որ դուք հենց այդպես էլ վերաբերվեք։ Երեք ես դպրոցներից մեկում մի շատ դառը խոսակցություն եմ ունեցել, որ Երևանից այդ խոսակցությունը ինձ տանջում է։ Ես մի տեղ էի, որտեղ դպրոցի շուրջ այս չափի մոլախոտեր էին աճած, եւ ես ասում եմ, բայց ինչի ասենք։ Ինչի պետք է դպրոցի շուրջ այս հասակի մոլախոտեր լինեն, եւ դպրոցի ներկայացուցիչը ասաց, թե մենք դիմել ենք, որպեսզի գան եւ այս մոլախոտերը վերացնեն, բայց ես ասացի, բայց կներեք, բայց աշակերտները, դպրոցի ուսուցիչները, եւ այնտեղ ներկայ էր մի ծնող, որ ասաց, բայց կարող է, ես չեմ ուզում իմ երեխեն աշխատի այդտեղ։ Սա շատ դառը խոսակցություն է, որովհետեւ դպրոցը բացի սովորելուց, դպրոցը պետք է սովորացնի աշխատել, որովհետև կյանքում ոչ մի բանի հնարավոր չի հասնել առանց աշխատանքի, բացարձակապես ոչ մի բանի։ Այսօր ես նախորդ եմ խոսում էի Հայաստանի շատ վաղուց տանջող մի երևույթի մասին, աղքատության մասին, որ այսօր էլ Հայաստանում բավական լուրջ պրոբլեմ է։ Եվ էլի ես տեսնում եմ կապ այդ ծնողի խոսակցության եւ այդ երեխայի աստված չանի հետագայում հնարավոր աղքատության, եթե մենք դպրոցում ճիշտ կառուցված չդնենք աշխարհի ընկալման, կամ ավելի ճիշտ, եթե մենք դպրոցում ճիշտ կառուցված դնենք աշխարհի ընկալման, շատ բան կփոխենք թե մեր կյանքում, թե մեր երկրի կյանքում, թե մեր միջավայրի եւ թե հանրության կյանքում։ Ես ուզում եմ ողջունել մեր ուսուցիչներին, այսօր Հայաստանի Հանրապետությունում ուսուցիչների, բոլոր ուսուցիչների աշխատավարձը առնվազն կրկնապատկված է, Այստեղ էլ կառավարությունը արել է անելիքի իր բաժինը եւ մնում է, որ մեր ուսուցիչները գնան եւ վերցնեն, գնան եւ տեր կանգնեն իրենց կրկնապատկված աշխատավարձին։ Բայց այդտեղ էլ պետք չի շատ մեծ ճնշում գործադրել ուսուցիչների վրա, յուրաքանչյուրը իր տեմպը ունի, յուրաքանչյուրը իր պլան, դա էլ պլանավորման հարց, կյանքի պլանավորման խնդիր է։ Ես համոզված եմ, որ մեր բոլոր լավագույն ուսուցիչները կանցնեն այդ ճանապարհը, որովհետև դա նաև պատասխանատվություն է աշակերտի նկատմամբ։ Նաև աշակերտը պիտի իմանա, որ իր ուսուցիչը, ուսուցիչի վերջո ճանապարհ անցնել պիտի սովորեցնի, բայց ուսուցիչը նաև նախ սեփական օրինակով պետք է ցույց տա, որ ավելի ու ավելի բարձր մասնագիտական կարողությունները եւ պատրաստությունը չափազանց կարեւոր է։ Սիրելի ուսուցիչներ, սիրելի աշակերտներ, շնորհավորում եմ մեզ բոլորիս այս հոյակերտ շենքի բացման առիթով, բայց շենքը կառավարությունը ընդամենը բացել է։ Դուք պիտի ապահովեք նրա հետագա ընթացքը, նրա հետագա կյանքը, որովհետև ես ուզում եմ, տեսեք, ամեն ինչ նոր է, նորոգված է, ես ուզում եմ, որ ժամանակի հետ դուք այնպես վերաբերվեք այս միջավայրին, որ ամեն ինչ լինի ավելի նոր, ամեն ինչ լինի ավելի փարթամ, ամեն ինչ լինի ավելի գեղեցիկ, դա չի նշանակում, իմիջալոց, էդ էլ հաջորդ վտանգն է, որ այդ չօգտագործենք, որ տենց նոր էլ մնա, ոչ, պետք է օգտագործել, պետք է ծառայեցնել կրթության նպատակին, զարգացման նպատակին, բարեկեցության նպատակին, պետք է ծառայացնել հոգեբանական, ֆիզիկական եւ մտավոր ուժի։ Մեր դպրոցից աշակերտը երեք հիմնական հատկությամբ պետք է դուրս գա. Ձեզնից յուրաքանչյուրը հավասարաբար վերաբերվում է թե տղաներին, թե աղջիկներին։ Ուժեղ մտքով, ուժեղ մարմնով, ֆիզիկապես ուժեղ եւ ուժեղ հոգով, այսինքն հոգեբանորեն ուժեղ։
Այս երեքը չափազանց կարևոր են, եւ եթե մեկը մտքով ուժեղ է եւ թույլ է հոգեբանորեն, դա չի լուծի մեր խնդիրը։ Եթե ուժեղ է հոգեբանորեն, թույլ է մտքով եւ ֆիզիկապես, դա չի լուծի մեր խնդիրը։ Մենք պետք է լինել ուժեղ մտքով, ուժեղ հոգով եւ ուժեղ մարմնով։ Եվ ես համոզված եմ, մենք ստեղծենք բոլոր պայմանները։ Դա տեղի ունեն, ինչ էլ կիսատ-պրատկա, այդ կիսատ-պրատները կիրականացվեն, դա հասկանալի է, որ գործընթաց է։ Մնում է, մենք էստաֆետը փոխանցում ենք ձեզ, և ուզում եմ մաղթել, որ այդ էստաֆետը հաջող և հաղթանակած հասցնեք եզրագծին։ Փակ նահատակների և կեցե Հայաստանի Հանրապետություն։Տեսեք, այստեղ էլ ազատ ինչքան տարածություն կա։ Պետք է մտածել, այստեղ էլ օրինակ ինչ կլի, որ նախնական զինվորական պատրաստության համար կարելի է մեծ տենիս, տենիսի կորտի տեղ ասա։ Այսինքն պետք է օգտագործել, պետք չի սենց ասֆալտ դիվակի թող։ Կամ նախնական բանը այդ զորակոչային, նախազորակոչային պատրաստության համար, կամ ուրիշ, կամ եւ ունիվերսալ ինչ-որ մի բան, բայց շատ լավ է։ Վերականգնենք, բայց ինչ անենք տանկ դպրոցին։ Կրթական բան, մանավանդ որ շենքային կարիք կա։ Տեսեք արդեն բան է։ Աշակերտ հետադարձ են, ինչ որ շինարարի։ Իսկ արդի բաները մենք միշտ պատահված են։ Երաշխիքային։ Բայց ես նկատում եմ, ծրագրերը արդեն էլեկտրիկին են ներգրավում, որ իրանք են մասը։ Մեկը մյուս շինարարը Բարև ձեզ շնորհ։ Շատ բարև։ Շատ շնորհակալ եմ, որ եկանք ձեզ հանդիպել։ Շնորհակալություն։